Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է Փարեփզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 11-րդ նիստ։ Ֆրանսիայում ճողարկված զինամագանիչներն ու Վաշար Նազնավորի և Միսակ Մանուշյանը։ Ինչպես Եվրոպայի գսպասե Հայաստանը։ Արևելյան Հայաստանի մեջ տեղի ունենան բարձրաձորայիններ ու վարժական հավաքներ։ Երկրաշարժ կարծ քաղաքեն 22 կիլոմետր հարավարևելք, այն զգացված է Շիրակի մարզը։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ 1955 թվական Փակուն ամպապոնդաշած է շարնազնավորին Հուշարձանը։ 28 փետրվար Skype հավելվածին առցանց հարթակը գայացավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կոմաման հերթական 11-րդ նիստը։ Նիստին 60 միագանացուց եւ օրակարգային թեմաներով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմին Աբրահամյան։ Օրակարգային հարցերն անդարձավ ազգային ժողովի նախագահ, ներգաղթվեցավորինքի նախագիծը, ծրագիրն է զեկույցները գրելու և ներգաղթնելու ընթացակարգը, որը ստակ ձևակերված է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ներքին գանագարքին մեջ։ Քննարկվեցավ Միսակ Մանուշյանի արարողակարգին անցկացման համաշնորհակալական նամակ հղել Ֆրանսիայի կառավարության, խորհրդարանին և սենատին։ Պատգամավորներ առաջարկեցին անդառնալ բոլոր անոնց, ովքեր իրենց կյանքը զոհաբերեցին հանուն Հայաստան աշխարհին։ Համալրվեցավ ազգային ժողովի հանձնաժողովներին անդամակցելու ցանկություն ունեցող պատգամավորներ ու անունները։ Ամփոփելով նիստը ազգային ժողովի նախագահ գրքին հորդորեց գրիլ և ստորարկել գաղտնիության կանոններն ու երթման տեքստը։ Ֆրանսիական փիլապոստը 4 նամականիշներին բաղկացած ժողովածու է հրատարակած նվիրված թեմադրության հերոս Միսակ Մանուշյանը և լեգենդար երգիչ Շառլ Ազնավուրը։ Նամականիշները երեք շաբաթյոր հանձնված են Ֆրանսիայում մեջ Հայաստանի թեսպան Հաստիկ Տոլմաջյանի, սենատի փոխնախագահ Պիեր Ուզուլիասի և Ֆրանսիայի Եվրոպայի արտաքին գործերի նախարարության մրցանակային Եվրոպային տնօրեն Փրիս Ռոքվեի, Շառլ Ազնավուրի զավակի Միշ Ազնավուրի և Միսակ Մանուշյանի զարմուհի Քյաթայ Գիրակոսյանի ներկայությամբ։ Ծրագրող Հակոբ Փաթալյանը գրել։ Հայաստանի խորհրդանին կառավարող մեծամասնության պատգամավորները կավեդեն, որ խորհրդանը նոր բանաձևեր ընդունած Փակվին դեմ, գոչնելով Եվրամիությանի գիրարել բաժամիջոցներ և թաթարացնել էներգետիկ գործակցությունը, որը վերաբերյալ համաձայնագիրներ Եվրոպական միություն Փակվին հետ կնքեց 2023-ին հուլիսը։ Ընդ որում, Մատավեդիսը կմատուցվի անան, կարծես Հայաստանի խորհրդանական դիվանագիտությունն է հաստատ այդ բանաձևերի ընդունմանը, այն պարագային, երբ Հայաստանի խորհրդանը թերևս գերազանցապես հետևած է քննարկման ներարձակմանը։ Եվրախորհրդանի բանաձևերը հերթական ասնող 2-3 տարիներուն ընթացքը, բայց ադոն կարծես թե սկզբունքորեն չեն փոխել որևէ իրավիճակ, իսկ պատճառը գուցե այն է, որ ադոնք ունի խորհրդանական փնույթ, ինչպես օրինակ Ֆրանսիայի ԱԺ պալատներ ընդունված բանաձևերը։ Ատոնք բավական ուժեղ են իրենց փոխանդակությամբ դպավորիչ են Հայաստանի համար օգտակար փոխանդակության, բայց ատոնք ենթակաճ են գործադիր կառույցներու պարտադիր կատարմանը։ Ուրեմն ինչու Եվրախորհրդանը չի անցնել պարտադիր կատարման ենթակապանա ձևերու և Եվրամիության գործադիր կառույցի Եվրահանձնաժողովին ժողովին ղեկավարությունը չի կնաչի ենթարկվել ընդունված բանաձևերուն։ Սակայն այդ օրինակ բանաձևեր չի գան, թեև հենց Եվրախորհրդանը կձևավորվի Եվրահանձնաժողովը ու գաշխատի Եվրախորհրդային ընդունած ուղղանիշներով և կանոններով։ Ընթացիկ դրան առավել ևս իրադեսական չակնկալի Եվրամիության քաղաքականության սկզբունքային փոփոխություն, որովհետև դարին Եվրոպական միության համար ընտրական է։ Հունիսը տեղի ունենալու Եվրախորհրդային օրենտրությունների ետքը ստայտ են ձևավորվելու են Եվրոպական կառավարման նոր կազմեր, նոր Եվրահանձնաժողով, Եվրոպական խորհրդի նոր ղեկավարություն։ Հատստեղության նշանակելու է փաստացի անցումային դարի, որը ընթացք Եվրամիության առաջությամբ Հայաստանի գլխավոր անելիքը թերևս պետք է լա Եվրոպական ընտրություններու առնչությամբ տարբեր ցենաների տարգերն ու ածոնց պատրաստվիլը, հասկանալու համար, թե ինչպիսի Եվրոպայի հետ պետք է գործ ունենալ ճարավերջին։ Ադարով պետք է զբաղված լար Հայաստանի խորհրդանական դիվանագիտությունը, այլ ոչ թե Եվրախորհրդանի բանաձևերու վերաբերյալ դեղեցություններու վերահեռարձակմամբ։ Ադարանչության մամուլն գներ գործը, խորհրդանականներու գործը փոլորովին այլ է։ Արևելյան Հայաստանի մեր 01 ապրիլի մինչև 28 հունիս պայստազորայներու վարժական հավաքներ կանցկացվին։ Վարժական հավաքներուն ներգրավի մինչև 2799 քաղաքացի, 2024-ի 01 ապրիլի մինչև 28 հունիս ներառյալ կանցկացվին պայստազորային առաջին խումբի առաջին և երկրորդ տղարքերը հաշվառված շարքային ենթասպայական և սպայական կազմերու պայստազորայներու վարժական հավաքներ։ Որոշումն ընդունվեցավ Արևելյան Հայաստանի կառավարության այսօրվա նիստը։ Վարժական հավաքներուն ներգրավի մինչև 2799 քաղաքացի, որոնց մեջ 4383-ը շարքային և գրսերի ենթասպայական կազմերու, 144-ը ավագ ենթասպայական կազմի, 302-ը սպայական կազմի պայստազորայիններ, համազորային մոտոհրաձգային գաբի, հետախուզական, ինժեներական, հրթիռահրետանային մասնագիտություններով։
Վարժական հավաքները կհայտարարվին պաշտազորանյայի ռազմականունակություններով գտնելակորցման, մասնագիտական վերապատրաստման և պատրաստման բարձրագույն կրթություն ունեցող ենթասպական կազմային պաշտազորին սպաներու պատրաստման, մարտական ներթաբայության ներգրավման նպատակով, ասված է որոշման հիմնավորման մեջ։ Յուրաքանչյուր քաղաքացի վարժական հավաքների ընթացքը կներգրավվի ոչ ավելի քան 25 գրացուցային օր ժամկետով։ Վարժական հավաքների ապահովման համար կներգրավվի նաև մինչև 25 միավոր ճանապարհ շնարհական տրանսպորտային միջոց, բազմաշերեփ էսկավատորներ, խրամատափորներ։ Նաև հարգի հիշել, որ հայ ճամփան արդեն ավելի քան 30 տարի է ինչ ներգրաված արևելյան Հայաստանի մեջ և ոչ միայն պայստազորային զորքերու պատրաստմամբ։ Երկաշարժ արևմտյան Հայաստանի մեջ 28 փետրվար ժամը 17:51-ին արևելյան Հայաստանի նախկին գործերի նախարար սիսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգական ցանցի կողմեն քրանցված է հյուսիսային հյուրանոցյան 4.50 մեգաշճան և արևելյան երկարության 43.33 աշճան աշխարհագրական կոորդինատներով արևմտյան Հայաստանի գարս քաղաքին 22 կիլոմետր հարավ-արևելք, Օջախի 10 կիլոմետր խորությամբ 3.7 մագնիտյուդով երկրաշարժ։ Այսօր մասին կհաղորդեն ներքին գործերի նախարարության բրգարար ծառայությունը, էպիկենտրոնային քոթուն վրա ստորգետնյա ցնցման ուժգնությունը գազմած է 5 փալ։ Երկրաշարժը զգացված է Շիրակին մարզին Անիպեմզա և Չրամփին գյուղերը 2-3 փալ ուժգնությամբ։ Հայտնի է, որ թուրքական կառավարության մատիրներով և ընդհուպ մինչև 1960-ականներ կառավարողներ շարքը գերագշրի մեծամասնություն կկազմեին նախկին երիտթուրքերը, որոնք իրենց այլամերժ ու ռասիստական քաղաքապարախոսության տարբեր դրսևորումները ներառեցին թուրքական պաշտոնական քաղաքականության մեջ։ Այս հատկապես ցայտուն դրսևորվեցավ 23-50 թվականներում միանձնյա իշխան հանրապետական ժողովրդական կուսակցության կառավարման տարիներուն։ Այդ ընթացքը բնիկները հույս ունեն որոշակի փոխություն տեսնել իրենց նկատմամբ իրականացվող քաղաքականության մեջ, որը սակայն խորքային առումով չիրականացավ։ ԴԳ-ի իշխանության տարիներում 1960-ական թվականներում բնիկների վիճակին հետ կապող սակավաթիվ և մագերեսային թերական տեղաշարժորու կողքը տեղի ունեցավ դեպքը, որը էական և գործանիչ հարված հասուց ոչ մուսուլման բնիկներու և հատկապես հայկական և հունական համայնքներուն։ 1955 թվական 6-7 սեպտեմբերու հիմնական Կոստանդնուպոլսին մեջ հայերու և հույներու դեմ կազմակերպված պոգրոմներին ջարդարարությունը։ 1955-ի 6-7 սեպտեմբեր տեղի ունեցած դեպքերու մասին կրնակարդարվեց Սամնյա TV-ի ինգայքը։ Արցախի մշակութային ժառանգության պաշտպանության պետական խորհուրդը կհանձնի հերթական վանդալիզմի մասին։ Փակվի վարչախումբ ապամոնտաժած է Ստեփանանգերտին Պոլելյուար ֆրանկոֆոնիայի կենտրոնին հարևանությամբ գտնվող շալանձնավորին հուշարձանը, որը կանգնեցուցած է անվանի երկի 100-ամյակի կապակցությամբ 2022 թվականին։ Ստորև լուսանկարներում է շալանձնավորին հուշարձանը և այդ նույն վայրը աստարվան հունվարամիս հրապարակված 17-ի մեջ։ Ավելի վաղ ապամոնտաժված են քրող Հակոբ Յակովյանի, ազգային բարերար Ալեք Մանուկյանի, ռուսական համայնավար առաջնորդ Ալեքսանդր Մասնիկյանին, սովետական զինվորականներ ադմիրալի Սակովին, Անատոլի Զինևիչին, Քրիստոֆոր Իվանովին և այլ լոցուշարձանները։ Ապամոնտաժված է նաև Արցախի հերոս Աշոտ Ղուլյանի հուշարձանը Ստեփանակերտի նույնանուն բարու բուրագին մեջ։ Համացանցը հրապարակող նյութերեն կդեղեկանանք նաև, որ վանդալիզմի ենթարկվին Արցախյան ազատամարտի զոհվածներու քերեզմանները, ասված է քրարումին մեջ։ Ձերը ավարտինք ու կընտրինք երգ «Հասնինք Սասուն» Ռուբեն Սասունցու Գարհովանիսյանի, Նաղասի Սպիրյանի կատարմամբ։ Մացեք, փայրյավ։ Լուրը մերին